Շաբաթվա բոցերից մեկը, Վահան Քերոբյան. Իշխանությունները արդեն տնտեսական անկման մասին են խոսում և հպարտությամբ են խոսում, ավելի ու ավելի նմանվելով Ջորջ Օրուելի ստեղծագործական հերոսներին. Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, ներկայացնելով վիճակագրական կոմիտեի հրապարակումը, խրոխտաբար հայտարարեց, թե Հայաստանի տնտեսությունը գրեթե վերականգնվում է և խոստացել է տարեկան երկնիշ տնտեսական աճ նորից։ Մինչդեռ, ինչպես արդեն նշեցինք, տնտեսական ակտիվության անկումը տարվա 2 ամիսներին կազմել է 67%։ Առևտրում և ծառայություններում տնտեսական ակտիվության անկումը երկնիշ է, առաջինում շուրջ 11%, երկրորդում 12.5%։ Հիշեցնենք, որ Նիկոլ Փաշինյանը փետրվարին ՀԴՄ կտրոնների երկնիշ աճ էր ցույց տալիս, որպես երկնիշ անկում ունեցող առևտրի ոլորտի ցուցանիշ։ Անկումը խորանում է արդյունաբերությունում, որը թերևս առավել մտահոգիչ է։ Այն այս տարվա հունվար փետրվարին կազմել է 7.9%։ Հետևաբար, Քերոբյանին մնում է միայն տնտեսական անկումը որպես նվաճում ցույց տալ, վկայակոչելով անցած տարվա փետրվարի 1 օր ավել լինելը, թեև այս հիմնավորումը նույնպես պակաս ծիծաղելի չէ, որովհետև պարզվեց, որ այդ 1 օրը ոչ էլ աշխատանքային է եղել։ Բայց անցնենք իրական տնտեսական վերլուծության և փորձենք տնտեսագետի հետ հասկանալ, գուցե ես չեմ հասկանում ինչ-որ բաներ, գուցե 1 օրը իսկապես բավարար է տնտեսական աճ գրանցելու համար։ Տաղավարում այս պահին գտնվում է տնտեսագետ, Հայացք վերլուծական կենտրոնի փորձագետ Լիլիա Ամիրխանյանը, բարի լույս։ Բարև ձեզ։ Ասեք ինձ, խնդրեմ, 1 օրը կարող է ազդել տնտեսական աճ գրանցելու ցուցանիշների վրա։ Իսկ բնականաբար ոչ։ Իսկ 1 ամիսը։ Ասենք, եթե փետրվարը ունենար հավելյալ 31 օր, հաշվի առնելով մեր տնտեսության ներկայիս տենդենսները, անշուշտ դա որևէ ազդեցություն չէր կարող ունենալ։ Բնականաբար մենք որևէ կերպ չենք կարող խոսել տնտեսության համարյա վերականգնման մասին, ինչպես նշում է Էկոնոմիկայի նախարարը, ավելին փաստացի և Էկոնոմիկայի նախարարը դա ևս արձանագրում է, որ մեր տնտեսության անկումը, մասնավորապես տնտեսական ակտիվության ցուցանիշի անկումը դեռ պահպանվում է։ Այսինքն, եկեք հասկանանք, հա, անկման տեմպի նվազումը դա դեռ որևէ կերպ չի նշանակում աճ։ Դա նույնիսկ չի նշանակում, որ մենք անկումն ենք դադարեցրել, էլ ուր մնաց աճի մասին խոսել, ուր մնաց խոսել տնտեսության վերականգնման մասին։ Այսինքն, պայմանական ասած, մոտավոր, հա, եթե մենք -10 մակարդակի վրա ենք 3 ամիս առաջ, իսկ հիմա -8-ի վրա ենք, դա չի նշանակում բարելավում, դա նշանակում է, որ դեռ անկումը շարունակվում է։ Անշուշտ, դա արձանագրում է ևս մեկ անգամ, որ մեր տնտեսությունը դեռ գտնվում է անկման պրոցեսի մեջ, հետևաբար այո, անկման տեմպի դանդաղումը խոսում է որոշակի գործընթացների մասին, բայց պետք է դա ուսումնասիրել, փորձել հասկանալ, ինչ գործընթացներ են, ինչ ուղություններով պետք է ակցենտավորվել այդ տեմպի դանդաղումը էլ ավելի արագացնելու, զրոյական մակարդակին հասնելու և ի վերջո տնտեսության իրական վերականգնմանը ձգտելու համար։ Փաստորեն մենք այսօր նույնիսկ այդ զրոյական մակարդակը չունենք։ Ես փորձեմ ներկայացնել այն, ինչ իրականում կատարվում է, որովհետև դուք փորձել եք հասկանալ Վահան Քերոբյանին, ոչ թե քննադատել, եւ ուսումնասիրել եք մեծ փաթեթով տվյալներ, վիճակագրական տվյալներ, տնտեսական տվյալներ։ Դուք շատ բարի եք Վահան Քերոբյանի նկատմամբ, երբ որ փորձում եք իրեն հասկանալ, իմ մոտ դա չստացվեց, իսկ ձեզ մոտ։ Իրականում այստեղ Վահան Քերոբյանի նկատմամբ բարությունը չէ որևէ կերպ շահագրգիռ կողմը, ավելի շատ ես կարծում եմ, որ մեր հանրությունը իրավունք ունի թե իմանալու, թե ինչ է կատարվում իրականում մեր տնտեսության հետ։ Եվ պետք է ասել, որ այն փոքր վերլուծությունը, որը կատարել եմ, շատ փոքր վերլուծություն է, եւ դա կարող էր կատարել յուրաքանչյուր ոք, առաջին հերթին պարտավոր էր դա անել Էկոնոմիկայի նախարարը իր վերլուծությունը ներկայացնելու համար, եթե իհարկե դա որևէ կերպ անվանենք վերլուծություն։ Ընդհանրապես նախորդ 3 ամիսների վիճակագրության տվյալների համադրումը ցույց է տալիս, որ մենք ունենք տնտեսական ակտիվության ցուցանիշի անկման տեմպի դանդաղում։ Մասնավորապես 2020 թվականի դեկտեմբերին, նախորդ տարվա դեկտեմբերի համեմատ, նույն ցուցանիշը անկում է ապրել 8.8%-ով։
Այս տարվա հունվարին, այսինքն հաջորդ ամիս, մեկ ամիս անց, տնտեսական անկման ցուցանիշը կազմել է 8.2%, փետրվարին այդ ցուցանիշը կազմել է 5.3%. Երբ որ այս երեք ցուցանիշները համադրում ենք, երևում է տեմպի անկման դանդաղումը։ Ամենայն հավանականությամբ էկոնոմիկայի նախարարը հաշվի է առել այդ տեմպի դանդաղումը, կամ կարող ենք գտնվել շատ լավատես նման եզրահանգման հանգելու, ինչից ելնելով, դրան լրացուցիչ ավելացնելով նախորդ տարվա փետրվարի 1 օրով ավել լինելու գործոնը, ենթադրել է, որ տնտեսությունը վերականգնման շեմին է։ Մինչդեռ տնտեսության վերականգնման մասին որևէ կերպ չենք կարող խոսել, հատկապես երբ որ վիճակագրության ամենավերջին թարմ տվյալների բացվածքն ենք նայում, որտեղ դուք ձեր խոսքի սկզբում նշեցիք, որ հիմնական մակրոտնտեսական ցուցանիշները անկում են ապրել։ Դրանցում կարևորագույնները, որոնք բավական մեծ ազդեցություն ունեն մեր երկրում համախառն ներքին արդյունքի ձևավորման մեջ, անկում են գրանցել երկնիշ մակարդակով։ Եվ այս պարագայում, երբ որ համախառն տնտեսական ակտիվության ցուցանիշի անկման տեմպի դանդաղում է նկատվում, այն դեպքում, երբ որ հիմնական ցուցանիշները դեռ երկնիշ անկման մակարդակում են, անշուշտ որևէ կերպ տնտեսության վերականգնման մասին չի խոսում։ Իրականում պետք է հասկանալ, որ տնտեսության անկման դանդաղումը ունի օբյեկտիվ պարամետրեր։ Դա բնորոշ է ճգնաժամային շոկեր ապրած տնտեսության համար։ Մենք այժմ դեռ շարունակվում ենք գտնվել ճգնաժամի մեջ, բայց այդ ճգնաժամը ինքը իրենով ընդհանրում է որոշակի փուլեր։ Այսինքն կա առաջնային հարված իր հետևանքներով, կա որոշակի միջհավայրի ստեղծում, այդ թվում և բիզնես սուբյեկտների, և հանրության իր սպասումներով որոշակի հարմարվողականություն։ Այսինքն դա ընթացիկ միջավայրն է կամ ընթացիկ ժամանակաշրջանն է, որին որոշ իմաստով տնտեսությունը ադապտացվում է, և բնական է, որ տնտեսական որոշ գործընթացներ պետք է այդ թվում նաև աշխուժություն նկատեն առաջնային շոկային հարվածից հետո։ Այս ամենին նաև գումարվում է մեր տնտեսության առանձնահատկությունը, մասնավորապես սեզոնային առանձնահատկությունը։ Մենք չենք կարող հաշվի չառնել, որ Ռուսաստանի հետ սահմանների բացումից հետո շատ արտագնա աշխատողներ մեկնեցին և հավանաբար առաջին եկամուտները արդեն ուղարկել են, այսինքն կան մի շարք օբյեկտիվ պարամետրեր, որոնք նպաստել են որոշակի անկման տեմպի դանդաղման, բայց դա բնական գործընթաց է, և ինչպես տեսնում ենք, որևէ կերպ այս իշխանության և այս կառավարության գործելավոճի արդյունք չէ, որ գոնե այդ պարագայում կառավարության ներկայացուցիչը այդ թվերը ներկայացնել և փորձել դա դրանով դիվիդենդներ քաղել, որպես իրենց գործողությունների ուղղակի հետևանք, հա։ Հիմա մի հարց, Վահան Քերոբյան անընդհատ խոսում է ներդրումների և նորից կրկնեց երկնիշ տնտեսական աճի իր թեզը։ Եվ բառացիորեն վերջերս փոքրիկ սկանդալ ստացվեց այն առումով, որ պարզվեց, որ ներդրումներից մեկը, որը որ ինքը ենթադրում է ապագա տնտեսական աճի խթանիչ, դա կազինոյի ոլորտից է։ Այդ ինչ պատմություն է, խնդրեմ մանրամասնեք մեր հեռուստադիտողների համար։ Նախ մի փոքր ներդրումների թեմային ավելի լայն անդրադառնամ։ Էկոնոմիկայի նախարարը հայտարարում է, որ որպես փաստ ներկայացնում է, որ այս պահին Հայաստանում կան ներդրումներ, ընդ որում տարանջատում է, որ այդ ներդրումները և ներքին ներդրումներ են, և օտարերկրյա ներդրումներ են։ Ընդհանրապես օրեր անց նույն գերատեսչության ներկայացուցիչը կառավարության, մասնավորապես փոխնախարարը, հայտարարում է, որ ներդրումների գործընթացն այնպիսին է, որ շատ հաճախ նախարարությունը դրա մասին տեղյակ չի լինում այնքան ժամանակ, քանի դեռ գործը չի հասել պետության միջամտությանը։ Այսինքն այստեղ ակնհայտ իրարամերժ հայտարարություններ կան միմյանց հակասող։ Էկոնոմիկայի նախարարը որպես փաստ պնդում է, որ կա, փոխնախարարը պնդում է, որ չկա, հավելելով, որ տարածաշրջանում պատերազմ է եղել, և ոչ միայն Հայաստանում, այլ նաև Ադրբեջանում և տարածաշրջանի մյուս երկրներում կա ներդրումային խնդիր բավական մեծ։ Այսինքն ընդհանրապես նույն գերատեսչության միմյանց ղեկավար ներքո գտնվող երկու անձ տարբեր հայտարարություններ են անում։ Այստեղից միայն կարելի է եզրակացություն անել կամ առնվազն օբյեկտիվ հիմքեր ունենալ, որ առհասարակ ներդրումների հետ կապված ոչ մի հայտարարության պետք չէ լուրջ վերաբերել, հատկապես որ իրական տնտեսությունում, իրական հատվածում մենք որևէ կերպ ներդրում լինելու գոնե այս պահին իրական օբյեկտիվ պատճառներ չունենք, հիմքեր չունենք այդպես մտածել։ Հիմա կազինոները, ինչ վերաբերում է այդ ընդհանրապես խաղատների և նմանատիպ գործունեության հետ կապված, առհասարակ խնդիրը բավական գլոբալ է և ունի սկզբունքային մոտեցում։ Այս իշխանությունը, երբ նոր էր եկել պաշտոնավարման, ի սկզբանե հայտարարում էր, որ դրանք այսպես ասած ուռճացված աճեր ցույց տվող ոլորտներ են և դրանց գործունեությունը պետք է դադարեցնել, բայց այսօր փաստացի մենք տեսնում ենք հակառակ գործընթաց։ Մենք հիշում ենք, հետևաբար պայքար էր փորձում
վարել անգամ մազգային ժողովը, իհարկե լրատվադաշտին էր դա վերաբերում, դեռ 18 թվականներ կարծեմ։ Գովազների հետ կապված, այո, կապված տատալիզատորների և կազինոների, այսպիսի ազարտային խաղերի վերաբերյալ, կարծես ինչ-որ փորձում էին, ինչ-որ ձևով սահմանափակել այդ ոլորտի տարածումը։ Հիմա փաստորեն դրանք անվանում են ներդրում։ Դրանք ներդրում են, այսինքն անկախ ամեն ինչից դա ինչ ոլորտում է, սկզբունքային տեսանկյունից ներդրում է, բայց այստեղ խնդիրը հետաքրքիր է հենց սկզբունքի և սկզբունքայնության մեջ, նախկինում քննադատված ոլորտ այսօր փաստացի ամենայն հավանականությամբ մեծ ոգևորությամբ կատարեացվում նույն իշխանության կողմից, հաշվի առնելով հավանաբար իրենց այն հիմնավորումները, որ դրանք ուրճացված և շատ աճ ցույց տվող ոլորտներ են։ Հայտարարված երկնիշ տնտեսական աճը այս տարվա համար, 2018 թվականից ի վեր հայտարարված տնտեսական հեղափոխությունը, դրանք արտահայտություններ են, որոնք արվել են այս իշխանության կողմից որևէ իրական հիմքեր դրա ներքո չտալով, բայց այնուամենայնիվ կա կարիք եւ անհրաժեշտություն որոշակի աճ ցույց տալու, եւ տպավորություն է, որ հենց այդ թվային աճ ցույց տրվող ոլորտներն են այսօր նախապատվության ներքո նույն կառավարության նպատակը որևէ կերպ արդարացնելն է իրենց կողմից ինչած արտահայտությունները։ Հիմա ես եւս մի հարց ունեմ, ազարտային խաղերի ոլորտը, կազինոները եւ մնացած բեթինգները եւ այլն եւ այլն, դրանք տնտեսության տեսանկյունից հավելարժեք չստացող կազմակերպություններ են, և անգամ եթե դրանք բերում են և դնում են ինչ-որ չափի գումար, այո, դա կարող է կոչվել ներդրում, բայց ինքը ոչինչ չի տալիս մեր տնտեսությանը, չի նպաստում զարգացմանը, չի ստեղծում մուլտիպլիկատիվ էֆեկտ, այսինքն կից չեն ստեղծում փոքրիկ այդ ձեռնարկություններ, որոնք սպասարկում են այդ ոլորտը, դա առ ոչինչ է, այսինքն շահույթ ապահովում է հիմնադրին, միգուցե եկամուտներ բերում է, գուցե շահավետ է, բայց փաստացի ուղղակի մտնելով մարդկանց գրպանները և հանելով այնտեղից ազատ գումարը, չստեղծելով որևէ արժեք, սա չի կարող համարվել ըստ իս տնտեսական ներդրումներ շարքին դասվող զարգացմանը նպաստող որևէ բան, սա ուղղակի, նորից եմ ասում, այս պահին մարդկանց գրպանի մեջ մտնելու և ազատ գումարը հանելու միջոցը։ Հիմա որ ոլորտներն են, որ ապահովում են արժեքի ստեղծում հավելյալ, ապահովում են մուլտիպլիկատիվ էֆեկտ, որտեղ ցանկալի կլիներ տեսնել այդ ներդրումները, որպեսզի մենք հանգիստ լինեինք, որ այստեղից կարող է մեկը երկուս դառնալ։ Տեսեք, իդեալական պայմաններում դա պիտի լինի ծառայությունների ոլորտը, բայց խոսքը չի վերաբերում առևտրային և այլ ծառայություններին, այլ վերաբերվում է այսպես ասած նոու-հաուներին, որոնք մարդկային ռեսուրսի և մտավոր ռեսուրսի վերափոխումն է և դրա կողմից տնտեսության համար հավելյալ արժեքի ստեղծումն է։ Դա իդեալական պայմաններում, դա զարգացած տնտեսության տենդենցները հաշվի առնելով, միշտեր մենք ունենք ոչ օրինաչափ իրավիճակ մի կողմից, մյուս կողմից ունենք ազգային տնտեսության առանձնահատկություններ, որոնք մեզ հուշում են, որ գոնե սկզբնական շրջանում գործողությունները պետք է ուղված լինեն այլ ոլորտներին։ Մեզ համար ամենահավանականը գյուղատնտեսության ոլորտն է և իհարկե արդյունաբերությունն է։ Գյուղատնտեսության մասով մենք չունենք, այդ թվում նաև գյուղատնտեսության ոլորտում այսօր չունենք վիճակագրական տվյալներ դեռևս, հաշվի առնելով ոլորտի առանձնահատկությունը, այդ տվյալները ավելի ուշ են հրապարակվում և ավելի այսպես ամփոփ, բայց այնինչ մենք տեսնում ենք շուկայում ինչ է կատարվում նույն բանջարեղենի, նույն գնային քաղաքականության հետ կապված, այդ ամենը հուշում է, որ առնվազն ոչ բարվոք վիճակում ենք։ Ինչ վերաբերում է արդյունաբերությանը, ապա արդյունաբերության թվեր ինքներդ նշեցիք ու որևէ կերպ հավելյալ արժեքի մասին չեն կարող խոսել, դեռ գտնվում ենք գրեթե երկնիշ կամ երկնիշին ձգտող անկումների ֆոնին։ Դուք շեշտեցիք մի կարևոր բան, երեք բուրն արձագանք եղավ, հասարակությունը աստիճանաբար հասկանում է ինչ է նշանակում տնտեսական ճգնաժամ, և ինչպես դուք ամիսներ առաջ զգուշացնում էիք, որ դա կզգա հասարակությունը շատ ավելի ուշ, բայց պրոցեսը արդեն սկսված է, ամբողջ երեք ֆեյսբուքյան համացանցս իմ նյուս ֆիդը ողողված էր ձվով, որովհետև բնակչությունը պարզել է, որ ձուն դարձել է 100 դրամ։ Ինչի մասին դուք բազմիցս անձամբ զգուշացել եք, որ ժողովուրդ ջան, երբ որ ասում են, որ գազը թանկացել է տնտեսվարողների համար, բայց ձեզ համար չի թանկացել, դա միևնույն է, ազդելու է ձեր գրպանի վրա, որովհետև այդ գազը, որը օգտագործում է տնտեսվարողը այդ ձուն արտադրելու համար, միևնույն է, սենց ազում է ձեզ վրա, և ահա դա տեղի ունեցավ։
Իրականում միայն Zoom չէ, առաջին անհրաժեշտության գրեթե բոլոր ապրանքատեսակների մասով մենք ունենք աճ, ընդ որում ունենք օրական կտրվածքով աճ, ես ինքս երեկվա փոքր շուկայի վերլուծությունից բացահայտել եմ, որ ձեթիկին է 150 դրամով թանկացել 1 օրվա ընթացքում։ 1 օրվա ընթացքում։ Այո, դա ընդհանրապես մի ապրանքատեսակ է, դուք խոսեցիք երկրորդի մասին, մենք բոլոր առաջին անհրաժեշտության ապրանքատեսակների մասով ունենք բավական բարձր գնաճ։ Իհարկե դրա համար կան ոչ միայն դրա պատճառների ներքո ոչ միայն սակագների թանկացումն է, ինչի մասին խոսել են, չնայած որ դա ունի հիմնավոր եւ բավական առանցքային նշանակություն։ Այստեղ կան նաեւ այլ պարամետրեր, իդեմս համաշխարհային գների աճի, ինչը անշուշտ մեզ վրա ազդելու է, շատ կարեւոր եւ շատ նշանակալի ազդեցությունն է այսօր դրամի արժեզրկումը, շարունակական դոլարի թանկացումը։ Այսինքն, պարբերաբար կայունություն գրանցվում է, բայց ընդհանուր առմամբ երկար ժամանակահատվածում դեռ այո, շարունակվում է եւ որոշակիորեն չկա այդ որոշակիությունը այս ոլորտում։ Այսինքն այդ գործոնների համախումբն է, որ այսօր ազդում է, բայց անշուշտ դա նաև շատ մեծ նշանակություն ունի ձեր ասած սակագների թանկացումը, ոչ միայն գազի սակագնի, նույն հոսանքի սակագինը եւս անշուշտ ապրանքների գների վրա ունի բավական մեծ ազդեցություն։ Եվ եթե մյուս պարամետրեր այդվում համաշխարհային տնտեսությունում գրանցված գնաճը, դրամի արժեզրկման տեմպի դանդաղումը կամ ընդհանրապես բացառումը, ի վերջո կհանգեցնեն որոշակի կայունացման, սակագների հետ կապված այդ գործոնի այդ մասով մենք կարծես թե այս պահին չենք ունենալու վերադարձ։ Այո, բոլոր գները բարձրանում են, բայց չեն իջնում։ Այո, ապրանքների գների ձևավորման մեջ արդեն պերմենանտ գործոն է։ Այսինքն որոշակի թանկացում, որոշակի շեմից ներքև այլևս վերադարձ չի լինի, եթե մյուս պարամետրերը համարենք, որ այս պահին լուծված են եւ որոշակի այդ գնաճային բեռի նվազում կգրանցվի անգամ։ Հա, տխուր է։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, մեր եթերաժամը կարծես թե սպառվում է մոտ են մի ավարտին, չնայած սա շատ զգայուն թեմա է եւ թերևս հասարակությունը ամենաշատը սրա մասին է ուզում նորությունների եւ վերլուծությունների լսել։ Այդ պատճառով մենք անդրադառնանք նաեւ հաջորդ շաբաթվա չորեքշաբթի օրը զարգացումներին, տեսնենք այս 4-5 օրվա ընթացքում էլ ինչ քանի դրամով կթանկանա եւ ինչ դրա հետ անել ու ինչպես վարվել, որովհետեւ մարդիկ այնուամենայնիվ լուծումների են սպասում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք Հայաց գվելուցական կենտրոնի փորձագետ տնտեսագետ Լիլիա Ամիրխանյանի հետ։